Noris petka jghayna nam knochus vra asam erekhen latsma. Tirutyun ara. Sovatsa chigiten. Avatatsik. Ղազարյանների տան 2.5 տարվա սառած պատերը նորից շունչ են առել։ Նարեկի աչքումքով Սամվելն է ծնվել։ Բայց որ փուճուր տղի սա նման է դի հաստատը։ 2-ը 1-ում է ինքը ստացվել։ Փուճուրին նման է, բգլատ մեծին է քաշի։ Սամվելը 19 տարեկան էր, Նարեկը 18, երկուսն էլ ժամկետայիններ էին։ Տղաներից հետո նորից որդի ունենալու որոշում կայացնելը հեշտ չէր։ Ծնողներն արդեն 50 էին բոլորում, բայց ապրելու իմաստը վերագտնել էր պետք։ Աղջիկս։ Ես էս 3 տարի հետո, որի հաթած աչքերի մեջ առաջի անգամ ժպիտի փայլ տեսա, այն նույն հին փայլը։ Նախ դիմել էին արտամարմնային բեղմնավորման համար, ամեն հնարավորը փորձելուց հետո մասնագետները միանշանակ պնդել են, միակ ճանապարհը փոխնակ մորոքնությանը դիմելն է։ Իրանք անպայման ուզում էին, որ մեզ բալիկ պարգևեին, բժիշկը երկար բացատրում էր համոզում, որ նույնն է, որ ձեր բալիկն է լինել ուղղակի։ Իտ նամիս, ինչ-որ տակոք տեղ ինքը կմեծանա ու կգա, նույն ձեր բալիկը ձեզ կհասնի։ Իտ նամիս ամենա անհամբերը հայրն էր, հիմա էլ վարկյաններ է հաշվում, որ տղային շուտ տուն տանի։ Հետո եկավ, ես նայեց, սկաց, որ լորի վյա դիմակը ձեր նա, ու սկսեց լս արտասվելը։ Տիկին Նուշիկը մի ամբողջ կյանք աշխատում էր Էջմիածնի ծննդատանը, որդիների զոհվելուց հետո էլ ծնարանում ամեն օր մասնակիցներ դառնում նոր կյանքի լույս աշխարհ գալուն։ Ես ավելի շատ էի դողում ամեն մի նորացնի կյանքի համար, ավելի շատ էի պայքարում իրանց առողջության համար, ավելի շատ էի ուզում, որ առողջ բալիկներ ծնվեն։ Փոքրիկ Սամվելը ևս ծնվել է Էջմիածնի ծննդատանը։ Ուզում է տեսնի բալիկին, հետաքրքրվում է։ Առողջապահության նախարարության անպտղության հաղթահարման 2021 թվականին ընդլայն վաս ծրագրով ըստ որի ծրագրում ներառվում են նաև 44-օրյա պատերազմում որդի կորցրած ընտանիքները, արդեն 35 երեխա է ծնվել։ Հաշվի առնելով, որ մեր զոհվածին ծառուների ծնողների տարիքը, որտեղ կար անհրաժեշտություն փոխնակ մոր ուրեմն ծառայությունից օգտվելու, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ մշակվեց մի փաստաթուղթ, 64-ել կառավարության որոշում, որտեղ պետությունը նաև փոխհատուցում ուրեմն իրականացրեց փոխնակ մոր ծառայության, ինչպես նաև ձվաբջի ուրեմն գումարի փոխհատուցումը։ Առողջապահության նախարարության այս ծրագրից կարող են օգտվել զոհված ծառայողների բոլոր ընտանիքները, ֆինանսական ամբողջ բեռը փոխհատուցում է պետությունը։ Այո, մենք որևիցե սահմանափակում չենք ունեցել գումարային առումով, այստեղ միակ սղությունը մեր երկրում փոխնակ մայրերի պակասն է, և իրականում մենք նաև այդ շուկան ուսումնասիրելով, ինչպես նաև գնային քաղաքականությունը մշակելով, այնպեսի գինա պետությունը սահմանել, որը այսպես մրցակից է մասնավոր սեկտորին։ Ղազարյաններն այսօր Սամվելին տուն կտանեն, ծննդատուն վերադառնալու հստակ որոշմամբ։ Պետք է երկրորդ տղեն էլ ծնվի, պարտադիր։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։